Եթե դու ունես հոգեբանի կարիք, ուրեմն ցավակցում եմ։ Քո վիճակը շատ շուտով ավելի է վատանալու։ Եթե մոռացել եք, հիշեցնեմ, որ հոգեբանները գոյություն չունեցող մասնագիտության մասնագետներ են, եւ նրանց ֆունկցիան կայանում է ընդամենը մեկ բանում. մի քանի րոպեով դառնալ քեզ ընկեր, լսել, կարեկցել, հանձնարարել ծառ ու ծաղիկ նկարել եւ վերջում հրամցնել քո մանկական տրավմաները որպես խնդրի պատճառ։ Այստեղ ես ուղղակի չեմ կարող չասել. Հələ մի րոպե։ Բոլորս էլ ունենք մանկական տրավմաներ, բայց չգիտես ինչու, մեկը այդ տրավմաներով դառնում է հաջողակ բիզնեսմեն, մյուսն էլ մոլորված դրամապանակ, ով անհապաղ դատարկման կարիք ունի։ Գրեթե ցանկացած խնդիր, որով մարդը դիմում է հոգեբանին, ունի ընդամենը մեկ պատճառ եւ մեկ լուծում։ Պատճառը՝ հեքիաթային եւ մառազմատիկ պատկերացումներ կյանքի մասին, լուծումն էլ համապատասխանաբար ստանալ ռեալ գիտելիք մարդ արարածի իրական բնույթի եւ մեր սոցիումի կառուցվածքի մասին։ Ընդհանուր առմամբ դա այն է, ինչ ես սովորեցնում եմ մարդկանց իմ փակ Telegram ալիքում, որը միակն է Հայաստանում մտքի բացարձակ ազատության եւ ինտելեկտի զարգացման համար։ Ես Արսեն Առաքելյանն եմ, մարդ, ով վստահ է, որ կա ընդամենը մեկ շանս մեր խեղճ ու կրակ երկրի համար. զարգացում, զարգացում եւ զարգացում։